Այսօր մարդիկ շատ զբաղված են, կարելի է ասել գեր զբաղված, եւ շատերը դժվարությամբ են գտնում ժամանակ ընթերցելու Սուրբ Գիրքը։ Այդ իսկ պատճառով մենք որոշեցինք մեր փոքրիկ ներդրումն անել ձեր թանկ ժամանակի մեջ, հաշվի առնելով ձեր զբաղվածությունը, որպեսզի ձեզ հասանելի լինի ինչ-որ կերպով ամեն օր լսել Աստծո խոսքը։ Ամեն օր դուք կարող եք 5 րոպե տրամադրել լսելու Աստծո խոսքը ձեր մեքենայի մեջ, ձեր խոհանոցում, սպորտով զբաղվելու ժամանակ կամ էլ հանգստանալու։ Մենք կցանկանայինք, որպեսզի դուք հարմարեցնեիք այս աուդիո ձայնագրությունը ձեր ժամացանկին։ Ամերիկայի Միացյալ Նահանգների 26-րդ նախագահ Թեոդոր Ռուզվելտն ասել է. Դուք կարող եք երկրպագել Աստծուն ցանկացած վայրում, ցանկացած ժամանակ, բայց դուք դա չեք անի, մինչև որ նախ սովորեք երկրպագել նրան ինչ որ որոշակի տեղում։ Իհարկե, այդ տեղը եկեղեցին է, բայց լսել Աստծո խոսքը դուք կարող եք ամեն վայրում։ Ամեն օր Աստծո հետ։ Քո խոսքը մոտիկ է ինձ Տեր։ Աստվածաշնչյան խոստումներ եւ օրհնություններ յուրաքանչյուր օրվա համար։ Թագավոր Հակոբոսի Աստվածաշնչի թարգմանության տարբերակի տեքստերից։ Ելից 15:26 Եվ ասեց. Եթե իրավ լսես քո Աստծո ձայնին եւ ինչ որ նրա աչքի առաջին ուղիղը անես եւ նրա պատվիրանքներին ականջ դնես եւ նրա բոլոր կանոնները պահես, այն ախտերից ոչ մեկը քեզ վրա չեմ բերի, որոնք եգիպտացիների վրա բերեցի, որովհետեւ ես եմ քո Աստվածը, քո բժիշկը։ Ելից 23:25-27 Եվ ձեր Աստծուն պաշտեք, եւ նա կօրհնի քո հացը եւ քո ջուրը եւ քո միջիցը հիվանդությունները կդարձնեմ։ Քո երկրի մեջ վիժող եւ ամուլի չի լինի, քո օրերի թիվը պիտի լցնեմ։ Իմ երկյուղը կուղարկեմ քո առաջին եւ կշփոթեցնեմ այն բոլոր ժողովուրդը, որոնց մեջ դու գնում ես, եւ քո բոլոր թշնամիների մեջքը քեզ կդարձնեմ։ Գործք առաքելոց 16:31 Եվ նրանք ասացին. Հավատա Տեր Հիսուս Քրիստոսին, եւ կփրկվես դու եւ քո տունը։ Առաջին Պետրոս 2:24 Որ ինքը մեր մեղքերն իր մարմնումը խաչապայտի վրա բարձրացրեց, որ մեղքերից հեռանալով արդարության համար ապրենք, որ նրա խոցերովը բժշկվեցանք։ Մատթեոս 7:11 Արդ եթե դուք չար լինելով, գիտեք բարի պարգևներ տալ ձեր որդկանցը, որքան ավելի ձեր հայրը, որ երկնքում է, բարիքներ կտա նրանց, որ խնդրում են իրանից։ Առաջին Թեսաղոնիկեցիս 5:23 Եվ ինքը, խաղաղության Աստվածը, ձեզ սուրբ անե բոլորովին, եւ ձեր բոլոր հոգին, եւ շունչը, եւ մարմինը անարատ պահվի, մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալը։ Հակոբոս 5:18-21 Որովհետև նա խոցում է եւ փաթաթում է, նա զարկում է եւ նրա ձեռքը բժշկում է, նա 6 նեղություններից քեզ կազատե եւ 7-րդումը քեզ չարիք չի դիպչի։ Սովի ժամանակին նա քեզ կազատի մահից եւ պատերազմի մեջ սուրի ձեռքիցը, լեզվի խարազանից կծածկվես եւ չես վախենա այն կործանումից, որ գալու է։ Հովանես 3:14-17 Եվ ինչպես Մովսեսը օձը բարձրացրեց անապատում, այնպես պետք է մարդի որդին բարձրացվի, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվավ, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Որովհետև Աստված իր որդին չուղարկեց աշխարհ, որ աշխարհին դատե, այլ աշխարհը նրանով փրկվե։ Եսայի 54:17 Բոլոր քեզ դեմ շինված գործիքները պիտի չհաջողվի, եւ ամեն լեզու, որ վեր կկենա քեզ դեմ դատաստանի,
պիտի դատապարտվի։ Սա է Տիրոջ ծառաների ժառանգությունը եւ նրանց արդարությունը ինձանից է, ասում է Տերը։ Առաջին Պետրոս առաջին գլուխ 18-ից 19 Գիտենալով, որ ոչ թե ապականացու արծաթով կամ ոսկով փրկվեցանք ձեր հայրենավանդ ունայն վարմունքիցը, այլ Քրիստոսի պատվական արյունովը, ինչպես մի անբիծ ու անարատ գառի։ Մատթեոս 5:6 Երանի նրանց, որ սոված եւ ծարավ են արդարության, որ նրանք կկշտանան։ Առաջի Պետրոս 5:6-7 Խոնարհեցեք Աստծո հզոր ձեռի տակ, որ ձեզ բարձրացնե ժամանակով։ Ձեր բոլոր հոգսը նրա վրա գցեցեք, որովհետև նա հոգս է անում ձեզ համար։ Հեսու 24:15 Բայց եթե Տիրոջը ծառայություն անելը ձեզ անհաճո է, ընտրեցեք այսօր ձեզ համար, թե որն եք պաշտելու, գետի այն կողմին ձեր հայրերի պաշտած աստվածներին, թե ամորացիների աստվածները, որոնց երկրի մեջ դուք բնակվում եք, բայց ես եւ իմ տունը Տիրոջն ենք պաշտելու։ Ղուկաս 10:19 Ահա իշխանություն տվի ձեզ, կողել օձերի եւ կարիճների վրա եւ թշնամու բոլոր զորության վրա եւ ձեզ ոչինչ չի վնասի։ Երեմիա 33:3 Կանչիր ինձ եւ ես քեզ պիտի պատասխանեմ եւ ես քեզ պիտի մեծամեծ ու անհասանելի բաներ իմացնեմ, որ դու չգիտես։ Եսայի 49:15 Միթե կինը կմոռանա իր կաթնակեր մանուկին, որ չգթա իր որովայնի ծննդյան վրա։ Նրանք եթե մոռանան էլ, բայց ես քեզ չեմ մոռանա։ Եսայի 58:8 Այն ժամանակ քո լույսը արշալույսի պես պիտի ծագի, եւ քո բժշկությունը շուտով պիտի բուսնի եւ քո արդարությունը պիտի գնա քո առաջից, Տիրոջ փառքը պիտի պահե քեզ ետևից։ Եսայա 54:7-8 Մի փոքր վայրկյան քեզ թողեցի, բայց մեծ ողորմություններով քեզ պիտի ժողովեմ։ Բարկությունս տաքանալով մի վայրկյան ծածկեցի երեսս քեզանից, բայց հավիտենական ողորմությունով քեզ պիտի ողորմեմ, ասում է քո փրկիչ Աստված։ Եսայա 53:3-5 Նա անարգված եւ մարդկանց երեսից ընկած, հարվածների տեր եւ ցավի տեղյակ եղավ, եւ մի այնպիսի, որից պետք է երես ծածկել, անարգված էր, եւ մենք նրան ոչինչ չէինք համարում։ Հիրավի նա մեր ցավերը վեր առավ, եւ մեր վշտերը բեռնեց իր վրա, բայց մենք նրան պատողարված էինք համարում, Աստվածանից զարկված եւ նկուն եղած, բայց նա մեր մեղքերի համար վիրավորվեցավ եւ մեր անօրենությունների համար հարվածվեցավ, մեր խաղաղության պատիժը նրա վրա եղավ եւ նրա վերքերով մենք բժշկվեցանք։ Եսայա 61:10 Ես ուրախությամբ պիտի ուրախանամ Տերովը, իմ անձը պիտի խնդա իմ Աստծովը, որովհետև նա ինձ փրկության հանդերձներ հագցրեց, արդարության պատմությանը գցեց ինձ վրա, ինչպես մի փեսա, որ դնում է իր խոյը, եւ մի հարսի պես, որ զարդարվում է իր զարդերովը։ Եսայա 35:3-10 Ուժովացրեք թուլացած ձեռքերը եւ դողդոջուն ծնկները զորացրեք, ասացեք թուլասիրտներին, ուժովացեք եւ մի վախենա, ահա ձեր Աստվածը գալիս է վրեժ առնելու, Աստծո հատուցումով է գալիս նա եւ նա ձեզ փրկելու է,
Այն ժամանակ բացվելու են կույրի աչքերը եւ խուլերի ականջները պիտի բացվեն։ Այն ժամանակ լոք է տալու կաղը եղջերուի պես եւ համրի լեզու նոր ներգելու է, որովհետեւ անապատում ջրեր են բխելու եւ ամայի տեղը առուներ եւ խորշակահար երկիրը լճի պիտի փոխվի եւ ծարավուտը ջրերի աղբյուրների։ Չագալի բնակված բնակարանումը խոտ է բուսնում, եղեք եւ կնիվ, եւ այնտեղ պողոտա եւ ճանապարհ է լինելու, եւ նրան սուրբ ճանապարհ է ասվելու։ Նրա վրա պիղծը պիտի չանցնի, նա նրանցն է։ Ճանապարհը գնացողը եւ տկարամիտներն էլ չեն մոլորվի։ Այնտեղ արյուծ չի լինի եւ գիշատից գազան չի գա նրա վրա եւ այնտեղ չի գտնվի։ Եվ փրկվածները ման կգան։ Եվ Տիրոջ փրկվածները ետ պիտի դառնան եւ գան Սիոն բարձրաձայն երգելով։ Եվ նրանց գլխին հավիտենական ուրախություն, ուրախության եւ ցնծության են հասնելու նրանք, եւ տրտմությունն ու հեծությունը փախչելու է։ Եսայա 61:1-9 Տիրոջ հոգին ինձ վրա է, ըստ որում Տերը օծել է ինձ, նա ուղարկել է ինձ աղքատներին ավետիք տալու, կոտրված սիրտ ունեցողներին բժշկելու, գերիներին ազատություն հրատարակելու եւ կապյալներին արձակում, Տիրոջ համար հրատարակելու ընդունելու տարին եւ վրեժխնդրության օրը մեր Աստծո համար, բոլոր սգավորներին մխիթարելու համար, Սիոնի սգավորների համար որոշելու եւ նրանց փառք տրվի մոխրի տեղ, ուրախության յուղ սուքի տեղ, գովության պատմության հանգված սրտի տեղ, եւ նրանց պիտի կոչեն արդարության բևեկնիներ, որ Տերը տնկել է իր փառավորության համար, եւ նրանք պիտի շինեն այն ավերակները, որ ի վաղուց կան, առաջի փլատակները պիտի կանգնեցնեն եւ պիտի նորոգեն ավերման քաղաքները, դարեց դար ամայի մնացած տեղերը, եւ օտարականները պիտի կանգնեն եւ ձեր հոտերը հովվեն, եւ օտարների որդիքը ձեր երկրագործներն ու այգեգործները պիտի լինեն, եւ դուք պիտի Տիրոջ քահանաները կոչվեք, մեծ Աստծո պաշտոնյաներ, այսպես են ասելու ձեզ, ազգերի հարստությունը պիտի ուտեք, եւ նրանց փառքովը պանծարք, ձեր ամոթի փոխարեն կրկնապատիկ ուրախություն եւ անարգանքի փոխարեն պիտի ցնծան իրենց բաժնի վրա, սրա համար կրկնապատիկը պիտի ժառանգեն իրանց երկրումը, հավիտենական ուրախություն են ունենալու նրանք, որովհետև ես Տերս սիրում եմ իրավունքը, ատում եմ անիրավությունն ու հափշտակությունը եւ պիտի տամ նրանց գործերի վարձքի համեմատությամբ եւ նրանց հետ հավիտենական ուխտ պիտի դնեմ եւ պիտի ճանաչվի ազգի մեջ նրանց սերունդը եւ նրանց զավակունքը ժողովրդի մեջ, բոլոր նրանց տեսնողները պիտի գիտենան, թե նրանք Տիրոջ օրհնված սերունդն են։ Եսայա 42:2-4 Եվ կլինի ինչպես որ ժողովրդին, նույնպես էլ քահանային, ինչպես ծառային, այնպես էլ նրա տիրոջը, ինչպես աղախինին, այնպես էլ նրա տիկնոջը, ինչպես ծախու առնողին, այնպես էլ ծախողին, ինչպես փող տվողին, այնպես էլ փող առնողին, ինչպես պարտատիրոջը, այնպես էլ պարտականին, երկիրը դատարկելու դատարկ է լինելու եւ կողոպտվելով կողոպուտ է դառնալու, որովհետեւ Տերն է խոսել այս խոսքը. տխրելու տրտմելու է երկիրը, նվաղելու ու տրտմելու է աշխարհը, նվաղելու են երկրի ժողովուրդների մեծամեծները։ Մատթեոս 10:29 Չէ որ երկու ճնճղուկ մեկ դանակի են ծախվում, եւ նրանցից մեկը չի ընկնի գետին առանց ձեր հոր։ Երկրորդ օրինաց 7:14-15 Ամեն ազգերից ավելի օրհնված կլինես, եւ քո մեջը եւ քո անասունների մեջ արու եւ էգ ամուլ չի լինի, եւ Աստված վեր կառնե քեզանից ամեն հիվանդությունները, եւ եգիպտացիների այն չար ցավերը, որոնք գիտես,
քեզ վրա չի բերի, այլ նրանք քո բոլոր թշնամիների վրա կուղարկեն։ Ծննդոց 22:17 Քեզ օրհնելով կօրհնեմ, եւ քո սերունդը երկնքի աստղերի եւ ծովեզերքրում լինող ավազի պես շատացնելով կշատացնեմ, եւ քո սերունդը իր թշնամիների դուռը կշառանգե։ Մաղաքիա 4:2-4 Բայց ձեզ համար, որ իմ անունից վախում եք, պիտի ծագի արդարության արեգակը, եւ բժշկություն պիտի լինի նրա թևերի վրա, եւ դուք դուրս պիտի գաք եւ ոստնեք գոմի պարարտ հորթերի պես, եւ պիտի կողտակ ամբարիշներին, որովհետեւ նրանք մոխիր պիտի դառնան ձեր ոտերի թաթերի տակ այն օրը, որ ես կանեմ, ասում է Զորաց Տերը։ Հիշեցեք իմ ծառա Մովսեսի օրենքը, որ նրան պատվիրեցի Քորեբի վրա բոլոր Իսրայելի մասին, կանոններ եւ իրավունքներ։ Երեմիա 30:17 Որովհետև ես քեզ պիտի սպեղանի դնեմ, եւ քո հարվածներիցը պիտի բժշկեմ քեզ, ասում է Տերը, որովհետև քեզ աքսորված կոչեցին, թե սա այն Սիոնն է, որին խնդրող չկա։ Եսայա 55:1-3 Ով բոլոր ծարավներ եկեք ջրերի մոտ, եւ դուք, որ փող չունիք, եկեք ծախու առեք եւ կերեք, եկեք առեք առանց փողի, առանց վճարի, գինի եւ կաթ։ Ինչու եք փող վճարում, եւ ոչ թե հացի համար, եւ ձեր վաստակը չկշտացնող բանի համար։ Մեկ ինձ լսեցեք, որ բարիք ուտեք, եւ ձեր հոգին կզվարճանա պարարտությունով։ Ձեր ականջը խոնարեցրեք եւ ինձ մոտ եկեք, լսեցեք ձեր հոգին կապրե, եւ ձեզ հավիտենական ուխտ պիտի դնեմ, ձեզ հետ, հավիտենական ուխտ Դավթի հավատարիմ ողորմություններով։ Գաղատացիս 3:13-14 Քրիստոս գնեց մեզ օրենքի անեծքիցը, մեզ համար անեծք լինելով, վասնզի գրված է, թե անիծյալ լինի ամեն փայտից կախվածը, որ Աբրահամի օրհնությունը հեթանոսների մեջ լինի Քրիստոս Հիսուսով, որ մենք Սուրբ Հոգու խոսմունքը ընդունենք հավատքով։ Հովհաննես 7:37-38 Եվ տոնի վերջին մեծ օրումը Հիսուսը կանգնած էր, աղաղակեց եւ ասեց. Եթե մեկը ծարավ է, թող ինձ մոտ գա եւ խմե։ Ինձ հավատացող, ինչպես գիրքն է ասում, նրա փորիցը կենդանի ջրերի գետեր կբխեն։ Երեմիա 29:11-14 Որովհետև ես գիտեմ այն խորհուրդները, որ ես խորհում եմ ձեր մասին, ասում է Տերը, խաղաղության խորհուրդները եւ ոչ թե չարության, որ ձեզ տամ ապագան եւ հույսը։ Եվ դուք կկանչեք ինձ, եւ կգնաք եւ աղոտ կանեք դեպի ինձ, եւ ես կլսեմ ձեզ։ Եվ դուք կորոնեք ինձ եւ կգտնեք, որովհետեւ ինձ կխնդրեք ձեր բոլոր սրտովը, եւ ես կգտնվեմ ձեզ համար, ասում է Տերը։ Առակաց 26:2 Ինչպես որ ճնճղուկը թրթռում եւ ծիծեռնակը թրջում է, այնպես էլ զուր անեծքը չի կատարվի։ Հռոմեացիս 8:29-34 Որովհետև նրանց, որ առաջուց ճանաչեց, առաջուց էլ սահմանեց իր որդու պատկերին կերպարանակից լինելու, որ նա անդրանիկ լինի շատ եղբայրների մեջ, եւ որոնց առաջուց սահմանեց, նրանց կանչեց էլ, եւ որոնց կանչեց, նրանց արդարացրեց էլ, եւ որոնց արդարացրեց, նրանց փառավոր էլ արավ։ Ապա ինչ ասենք այս բաների համար, եթե Աստված մեր կողմն է, ով է մեզ հակառակ, որ իր որդին չխնայեց, այլ մեր ամենի համար մատնեց նրան,
Էլ ինչպես նրա հետ ամեն բան չի շնորհի մեզ։ Ով է, որ Աստծո ընտրվածների դեմ մեղադիր լինի։ Աստված է, որ արդարացնում է։ Ով է, որ դատապարտում է։ Քրիստոսը, որ մեռավ եւ ավելի որ հարություն էլ առավ եւ Աստծո աջ կողմն է, որ մեզ համար բարեխոսել է։ Հալելույա։ Հայտնություն 21:4 Եվ կջնջե Աստված բոլոր արտասունքը նրանց աչքերից եւ մահն այլևս չի լինի, ոչ սուգ եւ ոչ աղաղակ, եւ ոչ ցավ այլևս չի լինի, որովհետեւ առաջինները անցան։ Եփեսացիս 3:20 Բայց նրան, որ կարող է առատությամբ անել ամեն բաներից ավելին, քան որ խնդրում ենք եւ իմանում, այն զորության չափովը, որ մեզանում ներգործում է։ Նրան փառք լինի եկեղեցումը, որ Քրիստոս Հիսուսումն է, ամեն դարերում հավիտյանս հավիտենից, ամեն։ Սաղմոսներ Սաղմոս 118:6 Տերն ինձ հետ է, ես չեմ վախենա, մարդը ինձ ինչ կանե։ Սաղմոս 113:7 Որ աղքատին փոշիիցը վեր է կացնում և խեղճին բարձրացնում է աղբիցը։ Սաղմոս 118:17 Ես չեմ մեռնի, կապրեմ և Տիրոջ գործերը կպատմեմ։ Սաղմոս 1-3 խոսք Եվ նա ջրերի գնացքումը տնկված ծառերի պես է, որ իր պտուղը տալիս է իր ժամանակին, և նրա տերևը չի թափվում, և ամեն ինչ որ անում է, հաջողվում է նրան։ Սաղմոս 23:16 Տերն է իմ հովիվը, և կարոտություն չեմ ունենա։ Նա կանաչ տեղերում հանգստացնում է ինձ և հանդարտ ջրերի մոտ տանում է ինձ։ Իմ անձին հանգիստ է տալիս և ինձ առաջնորդում է արդարության շավիղներումը իր անունի համար։ Թեև գնա մահվան շուքի ձորումը, չար բանից է չեմ վախենա, որովհետև դու ինձ հետ ես, քո գավազանն ու քո ցուպը, նրանք մխիթարում են ինձ։ Դու իմ առաջին սեղան ես պատրաստում իմ թշնամիների դիմաց, դու իմ գլուխը օծում ես յուղով, իմ բաժակը խիստ լիքն է։ Հենց բարիք և ողորմություն կգան իմ ետևից իմ կյանքի բոլոր օրերումը և Տիրոջ տանը կբնակվեմ շատ երկար ժամանակ։ Սաղմոս 103:8 Բարեգութ և ողորմածը Տերը, երկայնամիտ և բազմագութ։ Սաղմոս 107:19-20 Եվ դեպի Տերն աղաղակեցին իրանց նեղություններումը, և նա նրանց փրկեց իրանց վշտերիցը, իր խոսքը ուղարկեց և նրանց բժշկեց, և նրանց ազատեց իրանց կորուստիցը։ Սաղմոս 147:3 Նա բժշկում է սրտով կոտրվածներին և փաթաթում նրանց խոցերը։ Սաղմոս 18:16-19 Նա վերևից ուղարկեց և բռնեց ինձ, և նա շատ ջրերից հանեց ինձ։ Նա ազատեց ինձ իմ զորավոր թշնամիներիցը և իմ ատողներիցը, որ ինձանից զորավոր էին։ Նրանք իմ նեղության օրը առաջս առան, բայց Տերը նեցուկ եղավ ինձ համար, և ինձ հանեց լայնարձակ տեղ, և ինձ փրկեց, որովհետև հավանեց ինձ։ Սաղմոս 41:4 Սպասելով սպասեցի Տիրոջը, և նա դեպի ինձ նայեց, և աղաղակս լսեց,
Եվ ինձ հանեց կորստի հորիցը, տիղմոտ ցեխիցը, եւ վեմի վրա կանգնեցրեց ոտներս, եւ գնացքս հաստատեց, եւ նոր երկ դրավ իմ բերանումը, մեր Աստծո օրհնությունը, շատերը կտեսնեն եւ կվախենան եւ Տիրոջը կհուսան։ Սաղմոս 91, 1-ից 16 Բարձյալի ծածկոցի տակ բնակողը ամենակարողի շուքի տակ է հանգստանում։ Ես կասեմ Տիրոջը, իմ ապավեն և իմ ամրոց, իմ Աստված, որին ես հուսացած եմ, որովհետև նա կփրկե քեզ որսողի, որոգայթիցը, չար ժանտամահիցը, նա կծածկե քեզ իր փետուրներով, նրա թևերի տակ ապահով կլինես, նրա ճշմարտությունը ասպար և զրահ է, դու չես վախենա գիշերվա զարհուրանքիցը, այն նետերից, որ թռչում է ցերեկը, այն ժանտախտից, որ խավարում շուռ է գալիս, այն հարվածիցը, որ սատկեցնում է կեսօրումը, 1000 հոգի քո կողմիցը կընկնեն և 10,000 քո աջ կողմիցը, բայց քեզ չի մոտենա։ Միայն քո աչքերով կնայես և ամբարիշտների հատուցումը կտեսնես, որովհետև դու ես Տեր իմ հույսը, դու Բարձյալին քեզ ապավեն արիր, բայց քեզ չար բան չի հասնի, և նեղությունը չի մոտենա քո բնակարանին, որովհետև իր հրեշտակներին հրամայել է քեզ համար, որ պահեն քեզ քո բոլոր ճանապարհներումը, նրանք ձեռների վրա կառնեն քեզ, որ քո ոտքը քարին չդիպչի, արյուծների և իժերի վրա կգնաս, արյուծի կորյունների և վիշապին ոտով կող կտաս, որովհետև նա ինձ ցանկացավ և ես կփրկեմ նրան, ես բարձր կանեմ նրան, որ նա ճանաչում է իմ անունը, նա կկանչե դեպի ինձ և ես կլսեմ նրան, և ես նրա հետ կլինեմ նեղության մեջ, կապրեցնեմ նրան և փառավոր կանեմ նրան, երկայն օրերով կկշտացնեմ նրան և իմ փրկությունը ցույց կտամ նրան։